Ժողովուրդ ջան, նախ բարի լույս բոլորիդ։ Շատ-շատ եք մարել եք, այ երևի։ Թող տեսնեն ու իմանան, որ ոչ շոգը, ոչ արևը, ոչ անձրևը, ոչ կարկուտը, ոչ ձյունը, ոչ հեղեղը, ոչ ոստիկանական շարքերը, ոչ իրենց սպառնալիքները, ոչ անվանարկումները, ոչ ցեխարձակումները, ոչ մի բանը մեզ վրա չի ազդելու։ Մենք հիմա երեկվա տրամաբանության շարունակությամբ այսօր մի շատ կարևոր տեղ ենք այցելելու։ Սայատնովա Մաշտոց պողոտայով գնալու ենք այդ տեղը։ Դուք ասել եք մի ասա, ես էլ չեմ ասում։ Բայց վստահ եմ բոլորը գիտեն ուր են գնալու։ Այդպես է, չէ, ասում են, ես շատ կարևոր բան եմ ասում, քեզ մենակ դու գիտես։ Ու այսպես մի 20 հոգի կամ 50 հոգի, բոլորը շատ կարևոր բան, մենակ դու գիտես։ Ուրեմն Սայատնովայով գնալու ենք Մաշտոց պողոտայով, հետո այնտեղից արդեն կասենք ուր ենք գնալու, որովհետև կարճ է ճանապարհը, շատ երկար ճանապարհ չի։ Այնպես որ բոլորով միասին, թեպետ ես ուզում եմ միայնակ գնալ, բայց ասեցիք չէ, միայնակ մի գնա, հաշվետվություն կա պահանջելիք։ Շատ լավ, ժողովուրդ ջան, բարի երդ մեզ, Աստծո օրհնությամբ, բարի։ Մեր ծնողներին երեք գիշեր չտեսա, Արա ջան, բարի ձեզ, երեք գիշեր չտեսա, մեր մայրերին էլ չտեսա, հայրերին էլ չտեսա, այնպես որ կներեք, ըստեղ էին, բայց ոնց որ, հա, ես կողն է, բոլորիդ, հա, եղավ, շարժվեցինք միասին։ Варим.